Dostane Yerevan'a yer apulur. Yer mi verçi bu da için. Giren kalkman tada pardeliz edu. Kahagan daniliz. Ait zimoragan hasta gazmi meç. Hayrabe te gazmi atmak. Bor ayjım kahagan havastan yakıntırıl Evropayum. İnkı yevız Asya Revolutionist edu. Aydararılı var. Levonu Arjanabad var. Timakravets mahı. Yer inki yurgotko ve partizasel. Kahagan yer hıfele yurgotko. Ator var, gahmaz bunlar biz. Aşkım, sahiye de bunu ekmek için iragan. Ha ne sektör zaten? Dur nasıl şu mu? Kimsin ki mi? Harika nerede çalışan anında iki çabuk. Mor ilçe. Hıma artan çursin gorez bat bütün etkan mor. Hıma kidek yes artan sosyal agam medya uygulaması verşka şart mor ende. İnşü çe ayol betke orada inşü yes yerek dayı asun kayanın araçında yerek sosyal agan sansun etkane kınlar böyle saat saatin fazla arır martik istem ayol çıktım ben bas tora kraba kanayın mi pan anayın ambayman yere kurur levon bir yere kurum hamdırban yere ayol istem ayol mi masna lazım aklında ne ki bitti boruşu ver çünkü yes orinak veri aga tartsedo yes zoravar antrenigi acunleri deva pokman anlı çakan masna tutsunmaya sok megnem Եվ նաև դեպքում ժամանակի հետ միասին Փարիզ Երևան դիճկում եմ եղել Անտրանիկ Զորավարի թակավին ամբողջ 4.5 ժամանակ ծեր կստրած ուրեմն Զորավարի Անտրանիկի ժամանակ Պերլաշես Քերեզմանից Երևանուր Բերուս 4.5 տարի գրել եմ շատ ընդանիքի անդամներից մի անդամ համար օրեն ասում եմ ոչ այն Փարեգամն է գիտի մնա Պերլաշես այմար հասկացան Անտրանիկ ինքն է բապկամել որ Խնդրում եմ ինձ Հայաստանը ապուլ է։ Պես էլ անում էին Ֆրեզնոյից գերում էին իրեն, չէ՞։ Ստալինը չթողեցին 27 թվականին Փարիզ, Մոսկվա, Երևան դիտի դար։ Ճանապարհին է դա պետք բանը։ Չիմացան սպասին սպասին KPSS-ը թույլ չտվա, ստիպված Տերլաշես է Անտրանիկ բարակային։ Չի գարելի ընդանիքի անդամը ազգին պատկանող մարդու մասին ոչ իր գայացնի։ Ինչ անենք որ արդեն Լևոն Էկմեկչյանը դա հայազգին է պատկանում։ Նա մեր պատմությունն է։ Իմ սերունդի, մեր սերունդի պատմությունը։ Ինչպես կարելի է մարդու միայն, քանի որ կենսաբանորեն Էկմեկչյան ընտանիքի զավակերպան, ակելի է բնականաբար այդ բանը, բայց այդ ընտանիքը հեղափոխական, հա, այսպես ասած, ավանդություններով ընտանիք Էկմեկչյան ընտանիքը շատ մոտիկից եմ ճանաչում, եղբայրներուն, քրոջը, մայրիկին, ստեփան չի, հա, ուստի իրենք ես չեմ կարծում թեն լինեն, հա, ես չեմ կարծում, ժամանակ, բայց երևի ժամանակի խնդիրն է, Զորավար Անդրանիկի Շիրիմի տերվելուն մի օրինակ եւս ես հորդորել եմ Անդրանիկին, անցան, դա եւս ձեզ ուզում եմ ասել, բայց կարող եք զորավարագել, ինչներ ընդանեկան բան է, ասի նայեք, ժողով եկեք չաներ, ես ձեզ ամեն ինչ հասկանում եմ, բայց քանի որ սա մեր ազգին է պատկանում, եկեք անենք այդպես, ինչպես Զորավար Անդրանիկի դեպքում, հա, Ուրեմն Զորավար Անդրանիկ գիտեք աջուններից մի հատ պաս է ստեղծել Հայաստան։ Մենք ու դեպի Տերլաշես։ Որտեղ ասել է այդտունը, ասես բա մեր Զորավարին դառնում ենք մենք։ Չէ՞։ Իրենք էլ հանդերնում, ասես ինչա՞ն է, ոսկորներ ես մի հատ պաս աջուններից ստողմանա Տերլաշես եւ այդպես էլ մնա, եւ ուսակնացության վայրը Տերլաշես։ Դա իբրեւ երկու անգամ Ավավոչ 3 ավելի 24-ն ավելի 25 փետրվար 31 օգոստոս 24 հոս պազմության Զորավար Անդրանիկ Քերեզմանը հայության մշտաբես ուխտադեղին է դարձել Պերլաշեզ։ Ես ընտանիքին հորդորել եմ վերջերս, ասել եմ նսի շատ լավ, մամային իսն է, ձեր մամային ալ ոգ ուտալ է, մի հատված է աջուններից, բախպանեք այդտեղ Փարիզում, ինչ չէ, այդ ասպիրկը, այդպես ասած, ծավից է առաջացել իրեն շուչը, ծեղասպանության արդիկում է խոյացել, թե այդտեղ կլինի, թե այստեղ կլինի, եւ դա ասալայի մարդիկներից առաջինը կլինի, որ մայր հողում ամփոփված կլինի, ասեցին դեսնենք ինչ է լինում։ Հիմա ես մինչեւ այստեղ գալս մի ժամ եմ ելել այս բանը, երիտասարդականի շորքում կայս ակտիվիստերի վերջին ժամանակներում բանանով, ու բառանց բայց մենք սոցիալական մեդիայից ենք իմանում, դեք որ այսօր մամլասունից ունենք
Men uzunen de storoklarla kazma gelber. Ha? Ama tam sayın. Bu yerde yerini de narin kadar sordorin dediğine hayran atma. Yerde asal tutacak. İhtis eli. Batkan. Or levan ki yere bulur ampokti. Mez bir kiç mamramasın bana. İnan oraya siver çana ise diğer de asal tutmaz. Filan. Canı yer bu sinaysa. Or ayst aktif desmen inçen kanın. Darolaya da storoklarla bak. Beni. Bu et sonra prava da nanik nakterza deva şarjı yedi yetargi sasa mer tanu dün ama tabii parmaç bana inşu yer aslında da mı çay içeyim mi sonra aslında aracını nahbur lemon ekmek çayını masin da sıksan olsa ays kilkit dedi o yeter çok fazla kredi inşu yer var da das mamurum zero informasyon çıkar et çok fazla mı oraya sarsak tam yedi inşaat Ban tartışabilirsin. Tarat ve sizden bak, Martu İramunleri Başkanı'ndan sağlık dur ki ya. Ha, mamuri nergat suçlar, bu re, kabul et tablaz, mümkün isteri yakçıların, içmez kaskından gira kerez, maneden atın Ankara, haykan kerez, onu derler, hıgayet girin. Ha, hamarga, adın azganın çıkıyor, batyada sonra hamar, kerez mana, hamar o yere kalır, çıktım kan, hamari kerez mana, öyle, çengere, levon ekmek çıkıyor, dar etik çıkıyor, pan çıkıyor. Haykan kerez mana, dur, yine lokman. Arans kari, arans kaçı, Ramen de kaçtı. Garda bir daha sonra Mayan'da var. Sarıla İstanbul. Ama sanırım bir daha hatırlayıp düşmez. Etkiler bana dönerim. Ama arkadaşlar olur ya da et niye? Tutsaklarına da oldu. Tutsaklarına da oldu. Bu etleri pasta panleri ismeli. Aset aymar. Çigareli espes tonel. Ba, es, inçi hamar panderi dedi buna esens. Anun çürüyünün pan. Genatsin nünyeske tutur kebap olanları. Hodero makretsin pan. Derutuyunuz ki sana. Sonra söyleyeyim, her bazar tahsil ediyordu, no? Bu arada evet, orada Naniki Antanleri, Amen Narik, Ali Hamparsun ve Hamusatı'da Hayastansin yapıcıda yet bayrağı diye bir yere hayanın levone, o kıyı, yet bor hişada git. Amen Narik'a istedim, naib yine Hayastanice. Asit silirsek, şu olur, Gareli'ye kardeşi yapın, Aneli'ye deva pohket. İçü çiyarım et pan, öyle ise sosak söylemek baha pan. İnç biraz spof veleyim, araç pan aman çiğ. Yed, Huntay'ı paşistaga zaman akmadı çok Tsun TV. İma artem partıra zayın, bu meyagadan artı pan yavayın gareliye. U gab yava vaytpes var, ile timeci pasta panı konkret. Orın ayır, artem verçin yerek tarihlerin borisi. Abili kısan çorsiyan, polar et doğansıneri, paneli, mitingleri, Badrastov, Hansna Jovyan tabi, digin eren keskin. Şart aznil digin bana, pasta pan. İnkı Hansın ara, Hikmet Cani korudu, dosya. Liyazor'a kirdi bak, Hampar Sunu, İliyet Bayrı. Or, Liyazor'un digin eren keskinin, İmiyet Bor, Acunleri, Eskaz Kısa, Zındani, Bahan Cumhur. Sade bu nesal yeri bazar dasını yerek tıbakanı yedi çabı sabahın karınan avar nereli amur amar rövetnün amar yesin masak mesele bu. Bu hotvaz kresi yestarsa bu Türkiye'nin istivaze dal mer herosi voskorneri ayazgin yevayın yevayın bu şart daradı da sonra mesle onu masak çoğusun hotvaz onun Türkiye'nin tıbakanın daradı. Ha, artık kıyamet böyle pasta panagan panı kurç aşkalar kadar et ıs orengi Yerek es sor hina nagarner astak tratsak et mamlasun isner yerek jamı megin dişnay jamı a bonisun dedun hesap sahibi etse terem keskin astigin mamlasun is vorde a ais pisi polor jurnalistleri hartsevin verek badasnasin inchpes en avres ardashin bas irek enset martu iravuntleri miyukan et martik ev pastapan erek keskine ens yerek es jaminer u yes masnatsel emek banin skype yok İnce anoranını, anoramasın bak ben diyorum, Türkadan işkanı tünlere. Mi pasta dutti, kerez manaları var çok günüz kağıkabedaran. Kağıkabedaran içinden orada, mi adeders var rastresin nasıl, yer bu dahi. Etkan çıkan mutyan, etkan pan. Orada rekşatla baskanı ben var, daire serus ne? Hayutyan, hayutun ima lemoni troşak kısar ki, çek. Ver çabez, ha azad vez, uskagan etsiz, bezaz faşistakan, bedutyan. Erakatun, minun, kanan gitmen. Vahenum en dranits asume ire, bayts orenk orenk ndarik da uzume voch ufan chen karoghanel, entem aretsit iverchum. Et ampogchin verchin egele 23 tektember vor verevit sramanagelov lav toy kopan, etkan 23 tektember el estora. Karavana gachanis. U aispes AT yergun dariye degel et zamanaka hatvazi ira arda shirmunman hartsovel aispes. Amatsik. Միջոցներով այն հոգացել այդ բոլոր խնդիրները միայն ապանիքի վրա են երկրում։ Այո, միայն, այո, միայն, իգնեք չան ընդանիքի, անցան, պա, դեռ բարեգործության պանալ չի գա, դուք նիտական իրերը դարում։
Ha, çe, jestli zasvěcíme, čeho je zatem, čeho je, čeho je, když jsme zas máte silagan, jeho pohagan, že ortavaragan, hatvaze, aktiv korzanum, je, jeden sangam je nárojes velajgan, jeho hutiane, a je ten jeden z pastatů, co je ten šarmen, jeden síra ožare, no, je tam pokču, gam obine na no, a je zinče nasun, je sagane, my te skam vežare, stáje pešče, stáje mace, hatka vez, digi nerej, keskene, a seci. Mi այդպես անորոշությունը որ ասում է հերիք չի ցեղասպանության հետ արելեսվելու համար ներողություն խնդրել եւ ընդունել եւ հավատալ եմ եթե փոխանցեմ բայց ամբողջի վրա որ մենք նստել ենք դահյութիանը չի այս դինը եւ զարմանում որ հայերը հանդես չեն այս թալական ընդհացակարգով ասում է ես պատրաստ եմ մենք աստապաններով շուկա պատրաստ ենք ցանկացած տարի համար անեմ ես ավ հոգված եմ դուակրել մի ամիս առաջ Ասել կան որ դուք ծեր վրա եք դրցում բարդը մեր խնդիրը չէ ձերն է որ դե մենք իր եկել վրա եք նստած բայց դուք դի պատարան ինչ դու ինքդ դիմի սա էլ չէ որ դեր ես ասում դա հային ինչ չի եւ դիրոջը կա կդեք եւ վերադարձեք իրենց ես կամ բան ուզում ասել նյութականի հարց եք եկ վերացնենք հա շատ ավելի ձեր եւ բացեն բան են ես կխնդրեի վերադառնալ այդ ակտին որ դերին ունեցել այդ դուք ասացիք, որ հանդես եկեք հայտարարության խաղաղ գնահատությունը խաղաղ մարդիկ դուրս գան։ Արդյոք այդ խաղը, այդ հայտարարությունը չէր բանի իրենց եւ չէր կապանի իրենց ներգործողությունը։ Արդյոք ինչ եղավ վարչապետ։ Արդյոք այդ հայտարարությունից հետո թուրք համագործակցական մարմինները չէին փակցնի վարչապետին ու չէր զրուանա իրենց այս ճանկերը։ Այսինքն կվերջանար այնպես, որ ուրեմն առաջին ես ասացի, ինչ հասկացան։ Իջել է էսքի մեզ կուտ օտանավալյարը մոնց երը բնա տանավալյարը մենք երբ զարտած ինքը չի իջել այդ որտեղ որ սրանը սպասում են իրեն որովհետև իրենց ասվել որ այս ժամին այդտեղ է տանավալի իշքն ու իրենք ամեն ինչ ու ինչի օտանավ այլ օտանավալյարը իջել մենք չգիտենք ահա այսինքն մասին չունեն դա ֆինանսություն չէ ոչ այդ փոփոխությունը ինչի է դեր ունեցել մենք չգիտենք այսինքն որ եղա աղբյուր չի նշում ուրիշ բան կա իր թադի ընթացքին ոչ մի ոգը այդքան զով չէ մարդի Ամեն դեպքում դիտի ընդամ հայտնի արդես ոյմ երախային զնգորձել դնոջս բան չէ իրենք այդքան են մախեցել Թուրքիայով գտած այդ ես ամբողջ էլի ինձ բգայություն չեմ դերը տալի ընտածքում եւ Թուրքիայի հարաբերության ամբողջ պատմության ընտածքում չի գա մեկ թատ որ մի մարդուն մի թատով ընդառանը ռոբերտեր ընտածքում գաման պատապարտես եւ ես քսի անհետություն չի եւ այդ մամլասույսում երեք որ դերի ունեցել Բորիսում ես որ ասեցի Դեռ ասեմ որ Լևոն Էկմեքչյանը Գախման ժողովրդի Թուրքիայի Հանրապետության արգա փոլոր բաները քրեական հոտվածները խախտվել են։ Բոլոր ինքնապաշտպանության հաստատանալու էս է ամբողջությամբ։ Այդ ասեմ որ ծառում էին իր հակոստը։ Լևոնը որ վիրավոր միջակայքով դառնում էր Հիվանդանոց հակոստը, չէ՞։ Դեռ կարելի է այսինքն զղջված բաներով չեն դրել այդ կան ամարտկայինները, ցելեն այդ բետոնով 34 բանը, որ Արաստավ ունի 34-րդ խոսքը գախմանտադը բարձրացնել որ ես այդտեղ մարտի քիլեմ որ այդ խոսքը դեսել են նկարել են բան բարիներ հետո ուրեմն Արաստավը փաստի միշտ ցողության դա ես 34-րդ թվ շատ փոքր հա ունի անդանելի դեպքում ոսող վարիակը շնորհակալություն բադյարքի շնորհակալ խոսքները անիշապես տրամադրել հակուս հակուս եւ ցածից մեկ օր հետ առաջ ամսուվեցին սեպտեմբերին տարեգրացում ասել են հատ ծեր բադրիարք ես ապուս դուղարգել ախաքի այդ կոստյումով է ասում են այս կոստյումով ով նվիրած կլինի նայես իրեն բան այդ ասշանը ամարդկային էլ իրեն ու ինքը միշտ թադարանի իրենգերները ես վստահ եմ այս տարի և կալ տարի երևի կկանալ Հայաստան իրենք այսպես այստեղ մամուլով հանդես կան թուք անցամ կանտիվիկ նրան այդ կան են զրջում որ իրենք անդարբեր մնացին իրենք այս հայորդում ընկերություն չարեցին բան Ուրեմն միշտ ինքը ուսեր գալիս է Սկոսովայ, իրեն որ հանում էին Սկոսովայ, մեն մենակ գնում էր բատտակ, ծխում էր երկինք էր նայում, ասում են նայում էին էսի սիրուն նոհամարդ աղջիկները, աղջիկների հատվածում է Սկոսովայրը դեղ էր թանում, այդ աղջիկ էր, կարգան բանդարը եվ դղան էր, աղջիկներն են ավելի շատ բղայություն ունե, մենք իրենք որ նա մեզնից շատ ավելի խոշտանքում ու մեն մենակ մի դղա, մի հայ, Մենք պատկերացնում ենք ինչքան դժվար է լի թիմակրավել այս ամբողջ ճշմարտ, ու ասում են այն դղայով էին նայում, ասում են հիացել էին որ այս կան սիրուն դղամարդ չէին դզրին, շատ սիրուն դղամարդ է Լևոնը, այդ աղջիկներն ասում են մեր աղջիկ հալով, այդ հայի սիրարվում էին միայն սիրունության համար, որ այդ դոգում էր էլ, այդ դոգունությունը կարողացավ բանանել, այդ կա։ Հասկանալի է, պաստորեն
Zor endevel miyada lotvasları kırmıyor, metrosları ha para kusun çem. Eba top tadaranın hatayla ver or es tiyagi or es es pamuşlar nele irazen kahmada aslan ustran çem çıkar kesin var. Oraya bir balistik rapor Çin'e ne yaz? Et zohere or pamuşlar içeren geldi. İnçü içme daroğe ve pahman zamanı sen ondaz ne? Bas levan kanı or et ara Çin das problem artan arna kan mevaz bicago kungele. Kedim, hangi da gitmiyor? Zorat ne? Nasıl diye basıyorum? Yerdar edin, bakımı yerine ıspanmıyor en sonra. Şart bari, kastırın mek, avartu mek asolise, yev haskanı mek, loş steroidin storadır havakini man, azıcık bu... Hayır, sanırlar iyi, mek uzun mek, mek uzun mek inçü var, deva ister, amin mart, tişbakta var, ınan iki masalar, zunda da çok çiğ asun, bak, hayastane karabarı tüm. Yörçü sahayastane, gıdıtıyorum, çe? Այսինքն ես այդ ընտանիքին ճանաչում եմ հասելով չի որ ես ամբողջ աննան, այլ ես իբրև հերոսի եմ վերաբերվում եւ Օլեգ Մեկչյանին եւ Ասալայի բոլոր նահատակներին եւ գտնում եմ որ քանի որ մեր երկիրը անկախ պետություն է, հա, ուրեմն նա միտա անկրվանի այստեղ ես գտնում եմ որ հիմա քնտակը գտնվում է Հայաստան Հանրապետության Ղարաբաղյան քաշում։ Բիդի որ ինչպես զորավար անդրանի իրավունք հաստա ժողովը ստացվի թիմի իրավունքին, ասեմ մենք ուզում ենք հստակայի այդ մեր հերոսի հայորդու աջուն դեղափոխել Հայաստանի Հանրապետություն, պատրաստ ենք դրաման ինչ որ պետք անել մեր կառավարության կողմից, պատրաստ ենք ընդունել երկրորդը, որ ամբողջ հայ ազգը կարողանա գնալ իր խնգերի հիշատակի առաջ իր հարկանքի դուրս մտածի Հայաստան բարի հետո։ Շատ խորհրդանշական է, գիտեք, մենք որ ասում ենք քրիստոնյա առաջին քրիստոնյա պահ, պատերազմը այս ամբողջ դեղի ունենում 33 տարի էր, իսկ 33-ը դա Հիսուսի տարիքն է, գիտեք, որ Գողոտա բարձրացավ, չէ՞, խաչելության տարին է։ Երևի Լևոնն է իր խաչի Գողոտա անկարավոր դարել էր 33 տարի էր դեպ լինելու, որ ի վերջո անկրվաներ իր նանիքի մոտ իր աջունները։ Եվ եթե մենք կարողացանք 33-րդ տարում, այսպես ասած, դեղափոխում այս տարվա մասին է խոսքը, Հայաստանի Հանրապետություն երապուլ իրականացնել, իրականացնենք նաև այդ որ անընդհատ ասում են աշխարհի առաջին քրիստոնեա վերլուծությունը, քրիստոնեա բար մեր զավակյան թե մեր հոգուբարդ կգադարած կլինեն, դա իմ անձնական դեսագետն է։ Ես այսօր այդ երդասարդ խմբի հետ հանդիպելուց անմիջապես հետո երևի ինչ-որ նամակով գրավոր դիմեմ, դիմենք, չգիտեմ, հա, նախաձեռնողում կարող է ձևավորվի, չեմ ասում, կարավարության ուղղակի, որ կարող է սոցիալական մեդիայում արդեն ես մի քանի օր է ցանելով, նաև շնորհիվ ձեզ շատ շնորհակալություն ու հանդավան լրատվական երկրորդին և ձեր բոլորին զանգվածային լրատվամիջոցների ներկայացնում, որ ցայն բարձրացնենք այս արդին, որ հասարակական հնչեղությունը նաև մեր կառավարության կարող է դեղաշարժի և նրանք ևս ընդանիքի հետ կապնվելով Էկմեկչյանների, Լևոնի Աջունների դեղափոխման հարցում իրենց նվաստում են։ Սորաբ Սարգսյանը նույն այդ գերեզմանատունը, որտեղ որ ուրեմն թաղված է եղել Լևոնը, հենց այդտեղ է գտնվում, բայց քանի որ ինքը հենց այդ առաջին սպամած էր, չէ՞, 7 օգոստոսի Լևոնը 6 ամիս հետո գախողան, ավելի շուտ էր թաղված, այդ ընթացքում եղել է մահել Անկարա հայերում, որ Լևոնի գերեզմանի քովը չէ՞, էլի գողկողքի չէ՞, դրանից բավականի մի 67-70 մետր, այնտեղ էլի առանց քարի, առանց անունազգանի միան թվանշանով գա այդ բանը, եւ հիմա Լևոնի Աջունի այդ կապված, այսպես ասած, բարեաճով ավարտին հասնելու արդյունքում Կանադայում է զորավել տարիքը, դեղափոխված Լիբանանից, ինչպես Լևոնին Ֆրանսա Փարիզ, Կանադայում եղբայրը եւ ընտանիքի մնացած անդամները երևի թե այժմ պիտի բանանեն, որովհետեւ դրա համար անպայման պետք է նանի կամ տանը թիմ, չի կարող այլ մարդ թիմ, լիազորի, հիմա արդեն թիմալու
ենթադրումը ես դերս մի քանի օր ընթացքում Սարգսյան ընտանիքի հետ զորավի որևէ անդամի հետ կապ չեմ ունեցել, չեմ կարող ծեր արդեն մատասանել, ցանկալի է թուրքական լրատվամիջոցները երեք Երևանից այս մամլոյցից հետո ասել են բոլորը այդպեսի վերդարդում բազօրավ, եթե Լևոնն է ստացել բազօրավ։ Երևի դայալ է ստացել։ Լևոնը մինչև 2010-ի Թուրքիայի Հանրապետությունը ուղղել է ընդհանրապես մի ԱՊԿ-ի չէր։ Նրանք ովքեր նույնիսկ հայկական հարց, հայկական տադի մոտիկ են գնում, ասում են չի կարելի ամեն մարդկանց սպանազին արգել։ 10-ից մինչև այսօր ասում եմ այս քրքի ամտեր այդ վերաբերում կարգահայտելուց հետո իմ հոտվածից շատ բան փոխվեց Թուրքիայում կամ գազմագերպություն, որը գոչում է ուրեմն 78-ի տեղափոխականների ֆեդերացիա։ Այս մարդիկ 78 թվականի սերունդը, այսել է 68-ի սերունդ, 78-ի սերունդ, ուրեմն Լևոնի է 78-ի սերունդը, բոլոր այդ սկախման դատապարտվածներին հիշատակում են, օր ունի, քայլարշավ են կազմակերպում, քերեսման են գնում, հիշատակում են, երբեք Լևոնին չեն հիշել, այդ ցուցակում երբեք Լևոնին չեն ընդգրկել։ Ես նախ անցյալները 2013-ի մի հոտվածով անտես է եկել ասելով, որ բա դուք չեք ամաչում, նման հեղափոխական գեցվածքով դղային, քանի որ ինքը թուրք չի, հա, քուրդ չի, հայ է, չեք հիշատակում, բան, բոլորը անընդհատ մեջբերում են, որ բա դա զղջացել է, դա դեր չի կանգնել իր թադին, բան, այդ թուրքական, ֆաշիստական իշխանության հրապարակած անհետև բան։ Այդպես ինչպես մեր դողաները գնացել են մահվան գնացածներ, մենք ոչ թե հայեսօրով նրան ընդգրկեն։ Երեք, եւ քանի որ այդ գազմագերպությունը հեղափոխական ֆեդերացիա գոչված 78-ի անընդհատ Լևոնի թեմը անտեսկալիս այդ վարչության անդամներից 18 հոգից 17-ը հրաժարվեցին գազմագերպությունից, ասեն դուք ամոթ եք անում, որ դուք ֆաշիստական Թուրքիայի բերդության խոստակ եք դարձել, դուք ընդունում եք այդ ինձ ձեզ մատուցվելը, ոչ թե այդ իրականությունը, որը կա, ու այս ընկերությունը մեջտեղ մնաց, այդքան խայտարակ է, հա, իր անդամները լքեցին իր գազմագերությունը, երեք դեր ունեցավ աննախադեպ մի բան, ես մոռացել էի, լավ է դուք հիշացրեցիք, այստեղ, այս նույն մամլոյցում, հանդես է գալիս այդ գազմագերությունը 78 թվի սերունդի հեղափոխականների ֆեդերացիան, ներողություն է խնդրում, որ մինչ այդ Լևոնին չի ընդգրկել այս վերասած այդ հեղափոխականների ցուցակում չի հիշատակել, եւ այսուհետեւ խոսք է տալիս, որ ամեն տարի հիշատակելու է, եւ առաջին անելու է այս տարի ամսու 25-ին, բայց արդեն ոչ չի դեռ այսպես ասած։ Եվ այդ հիշատակի առաջ քոնե մեղանչեցին, էլի, այսինքն այդ արդեն դա հատվում է որպես հեղափոխականներ։ Հիմա, այո, այո, հիմա արդեն ես վստահ եմ սրանից, էլի, հա, շատ շատ մարդկա երեքին Facebook-յան էջում հազարներով թուրք, կուրդ, հա, նա մեր հերոսն է, դա ոչ միայն հայացքի հերոսն է, նա նաև մեր ամբողջ հեղափոխականների հերոսն է, եւ որ ասում եմ, մենք վախից ոչ մի բան չենք անում մեր գազմագերպությունները, էլի, իրենք բանում էին հազարներով, ոչ մեկը ոչ մի ակտ չի արել, բացի ասալից, հա, ագաբեդական, էլի, ագաիշխանական, ասում եմ, ողանակ մենք ամանչենք, որ մենք ցայն ձմդուն չենք անում, դերերից նստած էինք այդ հայերը եկան այդ քաչությունը ցույց տուի, մինչև Անկարա կորզողություն արեցին, ասում եմ, մենք փոխանակ հարկեինք այս տղայի հիշատակը, անընդհատ հագնտեմ են գնացել, հիմա հասկանում եմ մեր սխալը, երբ թուրքական թերթի խմպակի, որ փախել է Թուրքիայից, ասում այդ ժամանակ ես ուղիղ ագարակ մտածում ես Լևոնի ակտիվելի, եւ աջ հայացներ ունեցող թերթի խմպակի էի, անունը թերջումա, երեք իմ էջում թուրքերեն է, ես ափսոս չբերի, որ դեռ մի ամբողջ էսենց էջեր իրի թարգմանաբար չէ, շատ եզում ձեզ հարթել, այդքան եմ զղջում, որ մենք ինչքան անհետև այդ ամբողջ սուդերի հետևից ենք գնացել, երբ որ կարող էին իբրև ժուրնալիստի իրականությունը բացել, եւ անել, թեկուզ ասում եմ, ես ուղի չէին դա իրականությունը հրաբարակել, հասարակության հասցնել, բայց ասում եմ, զղջում եմ, եւ իբրև այդ հայտնի թերջման դերդի Անկարայի գլխավոր խմպակիր, հիմա ձգում եմ այս տղայի շալակի առաջ, եւ ասում եմ, Քերեմանը, որտեղ լինի, ես գնալու եմ, եւ այդտեղ իմ բարձր սոկուս պատկադարելու եմ երեք օկտադեր իր Facebook-ի իմեջում բանը թուրքալեզու դրել այդ մարդը, որ ես անուն աչքիրեի, որ թերջմանի խմպակին եղել 82 թվականին։ Սրանից հետո պիտի փավականի փոխվի Թուրքիայում իրավիճակը, Լևոնից առաջ եւ Լևոնից դրա համար շատ կարեւոր է,
մեր հասարակության եւ զանգվածային հնարավորություններին ծերակալում դերեկացները, որովհետեւ հիմա երթուն ինչպես քիչալի աղջիկ ասեց, զորապին։ Ամեն բայը պետք է զորապին բանանեն եւ ես չգիտեմ դուք ինչ կարող եք դերեւ սոցիալ-դեմոկրատ հնչագյան ուսուցչությունը 100 տարի հետո թիմեն Bolso քաղաքապետարանի քերեսմանների վարչություն եւ քաղաքապետարանը դեպ բոլորն է, որ իր 20 նահանգները գլխավոր բարձրացած 15 թվականի աջունները տեղափոխվի Հայաստան Երևանում այդ բանով ուսուցչության այսպես ասած աշխարհի նախակալությունը սոցիալ-դեմոկրատ ինչերիան ուսուցչության ու երևի դայևս ընդացք ունենա, որ նման բանով հանդես կանելի այսքան հույս ունենան, որ այս ամբողջը բարյաճող ավարտ կունենա։ Դե մեզ տեղյակ պահեք ընթացքի մասին, հաստորեն նոր ընթացք է սկսվում եւ երձուղակի հետ կապված եւ Լևոնի հետ ես կուղարկեմ։ Ինչի արվում, ինչ ձեզ ուղից ինչ ուղությունների եք ասում այս հարցում։ Շնորհակալություն եւ հաստատություն։ Շնորհակալություն, շնորհակալություն, ինչ ասեմ։ Պարոն Հակոբյան,